ընդհանուր առմամբ հնարավոր որոշակի մարտահրավերների արդյոք պատրաստ ենք լինելու դիմակայելու։ Ընդհանուր առմամբ ռազմավարությունը, որը մշակել ենք 2020 թվականին, փորձություններ է անցել։ Ընդհանուր առմամբ հետ պատերազմյան շրջանում շատ բաներ փոխվել է, բայց շատ բաներ էլ նույնն է։ Ռազմավարությունը շարունակում է ակտուալ մնալ, բայց պետք է հասկանալ, որ ռազմավարության ցանկացած քննարկում հնարավոր է միայն ընտրություններից հետո, որտեղ այս պահին, եթե կանխատեսվում ընտրություններ, ապա նոր ռազմավարություն մշակելու նպատակահարմար չի, և այդ առումով կարծում եմ, որ նպատակահարմար կլինի մշակել դա ընտրություններից հետո։ Այսօր իմ քայլի խմբակցության հետ հանդիպումը ինչ նպատակով էր։ Անվտանգության խորհրդի գրասենյակը պարբերաբար անվտանգության ոլորտի գնահատումներ է կատարում։ Վերջերս մենք մի համապարփակ զեկույց ենք պատրաստել կրիտիկական ենթակառուցվածքների մասին, որը անվտանգության կոմպոնենտ էլ ունի, և կտնենք, որ նպատակահարմար է կիսվում նաև պատգամավորների հետ, հանդիպում ենք կազմակերպել, և ինֆորմացիան և գիտելիքը, որը մենք ունենք, փորձենք կիսվել ազգային ժողովի պատգամավորների հետ։ Պարոն Գրիգորյան, ձեր և ձեր իշխանությանը քննադատում են, որ դուք Թուրքիայի շահերն եք սպասարկում, այս առումով մտահոգություններ են հնչում, հատկապես ձեր մի մտքի հետ կապված, որ թե մոտեցումներ փոխենք Թուրքիայի նկատմամբ, կպարզաբանեք կոնկրետ ինչ մոտեցում պետք է փոխենք, առհասարակ Թուրքիայի հետ ինչ ճանապարհ մենք ունենք անցնել։ Ո՞վ է ներկայացնում դա, ո՞վ է ասում դա։ Դե մամուլում էր հրապարակումներ կան։ Չէ, բայց մամուլում հրապարակման հղում կատարել։ Հա, իմ հարցազրույցը քննարկվել է, այս մասով վարչապետը անցած ազգային ժողովի հետ հանդիպմանը, որտեղ քննարկում էր կառավարության կատարողականը, համապարփակ այս հարցերին անդրադարձել է, և ես ավելացնելու բան չունեմ այդ մասով, միայն կարող եմ ասել, որ դրանք բնականաբար շահարկումներ են, անիմաստ և անտեղի շահարկումներ են, իրականությունից կտրված, և գիտեք, որ դրանք հիմնականում ֆեյք նյուզի տրամաբանության մեջ են, որը իդեպ ֆեյք նյուզ տարածքում արտադրվում է, բերվում է մեդիա դաշտ, այդքանը։ Տնտեսական հարաբերությունների հաստատման առումով պետք են արդյոք սպասելու եք որոշակի ազդակներ լինեն նաև հակառակ կողմից, որպեսզի այսինքն իսկապես հասկանանք, որ տվյալ երկիրը պատրաստ է, երբ խոսվում է ճանապարհների ապաշրջափակման մասին, այսինքն հարցը ճանապարհների ապաշրջափակման մասին է խոս գնում, այսինքն այս առումով, եթե բացվեն այդ ճանապարհները, անվտանգության առումով մենք իսկապես խնդիրներ չենք ունենալու, այս առումով նաև և շտկումների մասին է խոսվում, պետք է նաև ազդակներ սպասել հակառակ կողմից։ Այդ հարցերը ապաշրջափակման, գիտեք, դեռ քննարկման փուլում են, առարկայական որևէ բան այս պահին դեռ չկա, երբ որ առարկայական լինի, բնականաբար այդ քննարկումների ընթացքում անվտանգության հարցերը առաջնային են լինելու, մեզ համար կարելի ասել ամենառաջնային խնդիրը անվտանգությունն է, և հետո մնացած հարցերը, և անվտանգության հարցերը նույնիսկ տնտեսական հարցեր, եթե քննարկում ենք, անվտանգության հարցերը միանշանակ օրակարգում են, և բոլոր հարցերին լուծում ենք տալու։ Հազարծված փաստաթուղթն ավելի շատ հարցեր առաջացրեց հասարակության մոտ, քան հարցերի պատասխանեց։ Դուք հնարավոր համարում եք, որ Օնիկ Գասպարյանի ելույթը ամբողջությամբ հրապարակվի մարդկանց հարցերին ամբողջությամբ պատասխան տրվելու համար։ Ես հակառակում եմ համոզված, որ հանրությունը ամբողջովին իր հարցերի պատասխանը ստացել է, կրկին մի որոշ խմբակ կարող է շարունակել ասել, որ դա հարցերի պատասխանը չի տվել, և ես խորհուրդ եմ տալիս, որ մեր հրապարակումները առանձին երբեք չկարդալ։ Մեր հրապարակումները կարդալու համար պետք է բացել Օնիկ Գասպարյանի նոյեմբերի 17-ի հայտարարությունը, հայտարարությունների բոլոր տողերը կարդալուց հետո, բացել մեր գաղտնազերծված հատվածները, օրինակ, երբ որ ասում է, հունիսի 8-ին նշանակվելուց հետո, մի քանի օր հետո անվտանգության խորհրդին եմ ներկայացրել ռազմաքաղաքական տարածաշրջանային իրավիճակը։ Բացում ենք անվտանգության խորհրդի նիստի օրակարգը, տեսնում ենք, որ Օնիկ Գասպարյանը զեկույց չունի, դեռ հասկանում ենք, որ սուտ է ասում։ Անցնում ենք մյուս հարցերին, երբ որ ասում է, որ ես ասել եմ պատերազմը 2-3 օր կանգնացրեք, դուք հասկանում եք, չէ, 2-3 օր
հետո պատերազմը կանգնացնող առաջարկող գեներալ լեյտենանտը չի կարող ասել, որ Ջաբրայելում հաջողություններ ունենք, չի կարող ասել, թշնամին որևէ առաջընթաց չունի, որևէն ես կարող եմ նաև հասկանալ, որ դիրք չեն գրավել, ոնց կարող է Օնի Գասպանը իր տեքստում ասի 2-3 օրում կանգնացրեք հայտարարություն, որը սուտ է, եւ իր զեկույցում ասի, որ թշնամին որևէ առաջընթաց չի ունեցել, Ջաբրայելի ուղղությամբ մենք հաջողություններ ունենք, խոսի, որ բանակը իր խնդիրները կատարում է եւ շարունակելու է կատարել, այսինքն կրկին մեր հրապարակած տեքստը բավարար է, որպեսզի հանրությունը համապարփակ հասկանա, թե ինչ է տեղ ունեցել, եւ ես առնում, ես ասեմ, մենք ամբողջ տեքստն էլ հրապարակենք, կարող է այդ խմբակը պահանջի, որ վիդեո հրապարակենք, թե ով ինչքան ջուր է խմել կամ որպեսի հստակություն մտցնի այդ նիստի մասով, հրապարակված մասը բավարար է հստակեցումների համար։ Եթե վերջին հարցը Կարոնի Կասպարյանի մասով, ինչու հենց պատերազմի ընթացքում իր հնարավոր պաշտոնակության հարցը չի քննարկվել։ Ինչ առումով խնդիր Կարոնի Կասպարյան։ Այսինքն ընթացքում իր աշխատանքի առումով խնդիրներ առաջ չի եկել, վարչապետը էլ էր ասի նշում։ Վարչապետը ասել է, որ ես պատերազմի ընթացքում 100%-ով վստահել եմ Օնի Կասպարյանին։ Պատերազմի ընթացքում որևէ խնդիր չի առաջացել։ Բոլոր խնդիրները առաջացել են հետ պատերազմյան շրջանում, նոյեմբերի 17-ից սկսած, եւ այդ առումով մենք նույնիսկ մեղադրում են, որ իբրև Օնի Գասպանը երբ որ հրաժարական է պահանջել, մենք հրապարակումներ այդ ժամանակ ենք արել, ուզում եմ ես ասել, որ մենք երբ որ քաղաքականապես այս հարցը լուծվել է, այսինքն Օնի Գասպան ազատվել է աշխատանքից եւ հիմա վարչական դատարանում վիճարկում է այդ որոշումը, միայն դրանից հետո քաղաքական լուծում տալուց հետո մենք հրապարակել ենք, եւ մի հատ կարևոր հանգամանք է, մեր այս երկխոսությունը, հրապարակումները եւ ամեն ինչը Օնի Գասպանի համար չի, հանրության համար է, մենք հանրությանն ենք բացատրում, որպեսզի հանրությունը հարցերի պատասխան ստանա, սա մի փոքր դրվագ է պատերազմի մասով, որի հետ կապված արդեն հստակեցումներ կա, ես կարծում եմ, որ հետագա աշխատանքներում նաև բոլոր հարցերի առումով պատասխաններ կլինի եւ հստակեցումներ։ Այդ բացահայտումներ կախնազերծումներ։ Դա բացահայտումների հետ չի կապված, ընդհանուր պատերազմի ընթացքում, որտեղ շարունակումները շատ են եղել եւ շարունակում են լինել, բոլոր շարունակումներին պատասխանելու ենք եւ հստակություն ենք մտցնելու։ Շնորհակալություն։